հաջորդող Հովհի Դահոբելյանը ավանդաբար դարձել է անցածնու ներկան արժևորելու ապագայի ծրագրերը նախանշելու առիթ, ասում են Հովհի Դահ ղեկավարները։ Հերթական 123-րդ տարեդարձ ունենց կազմակերպվել էր նույն օրակարգով, այս անգամ այդ օրակարգը շատերին էր գրավել։ Կուսակցության տոնը նշվեց Լեցուն Դահլիճում։ Անցածի վերլուծությամբ և ապագա քայլերի առաջարկով հանդես եկավ Հովհի Դահ Արևմտյան Ամերիկայի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ Վիգեն Հովսեփյանը։ Նա խոսեց անցած տարվա մարտահրավերների ու դրանց լուծման գործում թերացումների մասին։ Անդրադարձավ Հայաստանի, Արցախի, Սիրիահայերի, Ջավախահայերի խնդիրներին, որոնք լուծելու համար նրա խոսքով անհրաժեշտ է համախմբվել ազգային միասնական գաղափարախոսության շուրջ։ Հայաստան սպյուր առաջերտին ժողովուրդը, ասկը, պետք է որ հավաքակրվի մեկ գաղափարախոսության ներքո, իդեալները հստակ, իդեալները արդեն գործի վերածվելու նաև եղանակները, և գուսամ, որ այդ բոլորը ինչ-որ դեղ արձական կգտնեն, և քաղաքական շրջանակները բոլորվելով նման օրինակ մտկերու շուրջ կգնան հավաքագրել ասկը, և մենք կվերածվենք իսկական մեկ փրունցքի։ Վիգեն Հովսեփյանը նշեց, որ Միացյալ Նահանգների Արևմտյան Ափի Հայ համայնքը վերջին տարիներին զգալիորեն ընդլայնվել է, բայց համայնքային կառույցները բավարար ակտիվ չեն աշխատում քանակը որակի, որակը գործի վերածելու համար։ Մինչդեռ մեր ազգը հրաշքներ է գործում, երբ հավատում է միասնական ազգային գաղափարախոսությանը։ Հովհի Դահն առաջարկում է բոլորին անկախ կուսակցական պատկանելությունից միավորվել ու մտածել համախմբվելու ձևերի մասին։ Խոստանում են, որ իրենք կլինեն առաջին գծում։ Գարձեմ, որ բոլորս միասին համայն հայ ժողովուրդը, բոլոր գազմագերբությունները, բոլոր գուսակցությունները, հասարակական գազմագերբությունները պետք է որ կողքովի կան և ասկային ծրակիր մգազմեն, նոր ասկային ծրակիր մգազմեն և նոր հայեցակարգ։ Այդ է, որ գարիկ ունի մեր ասկը, որպեսի ինքզին կկարողանա վերակտնել։ Քննադատության մեջ մնալով դեռ պիտի չհասնենք, պետք է նվիրվենք աշխատանքի և ճաշնակցությունը լալով ասկային քաղաքապարախոսությամբ դոկորված գուսակցություն առաջին հերթին ինքը պետք է օրինակ հանդիսանա իր շարքային գուսակցական անդամներով և իբրև հավաքականություն այդ աշխատանքին նախաձեռնությունը վերցնելու և օրինակ լալու բոլորին։ Առաջին քիչի վրա միշտ քաղաքապարով, գործով պետք է լա, այսինքն եթե չէ, ուրեմն ինչ-որ բան սխալ է, պետք է միշտ առաջին քիչի վրա լա, պետք է նոր քաղաքապարներ, մարդնչող կաղապարներ, գրվող, հաղթող կաղապարներ բերեմ էր ասկին։ Միացյալ Նահանգների Արևմտյանաքում բնակվող դպրոցահասակ տարիքի հայերի թիվը հասնում է 100,000-ի, մինչդեռ 5,000-ն է հայկական կրթություն ստանում։ Երիտասարդներին արմատներին մոտեցնելը, ազգային օրակարգի շուրջ համախմբելը Հովհի Դահն համարում է գլխավոր անելիքներից մեկը։ Այնինչ որ մենք ըրինք, իսկ հիմա արդեն նոր սերունդն է, որ պիտի գա ստանցնելու տրոշակը և առաջ անցնելու նոր գերբարով, իսկ այս համայնքի մեջ նոր ամերիկահայու մեկ դեսկով, ասկասեր ամերիկահայու նոր գերբարով։ Կուսակցության 123-ամյա տարեդարձն ուրախ նշելու համար կազմակերպիչները երեկոն չէին ծանրաբեռնել ելույթներով, բեմում ավելի շատ երիտասարդներ էին ազգային երկու բառով։ Լիլիթ Սեդրակյան, Գարիկ Վարդանյան, Առաջին ալիք, Միացյալ Նահանգներ։